Ծննդոց գրքում հրեշտակների միջոցով Աստված որ քաղաքներն է հրի մատնում։ Սոդոմ եւ Գոմոր։ Ինչպե՞ս է Նոյի որդիների անունները։ Հաբեթ, Քամ եւ Սեմ։ Ո՞վ էր խորամանկությամբ խաբում Սամսոնին։ Կինը՝ Դալիտան։ Դավթից հետո ո՞վ էր դառնում Իսրայելի թագավոր։ Սողոմոնը։ Քանի՞ սաղմոս է գրել Դավիթ թագավորը։ 150։ Նոր Կտակարանում ինչպե՞ս էր Մարիամի եւ Մարթայի եղբոր անունը։ Ղազարոս։ Քրիստոսի պայծառակերպության ժամանակ որ մարգարեներն են հայտնվում նրա աջ եւ ձախ կողմերում։ Մովսեսը եւ Եղիան։ Ըստ Հովհաննեսի ավետարանի Քրիստոսը հարությունից հետո ո՞ւմն է առաջինը երևում։ Մարիամ Մագդաղենացուն։